Tnayin ashxatanq, anglerin, 4-որ դասարան, դաս 7b. Practice your speaking. Վարժեցնում ենք մեր խոսակցականը. You know 3 colors. Դու գիտեք 3 գույներ. Black, green, red. Black, սև, green, կանաչ, red, կարմիր. Study the new colors. Սովորեք նոր գույներ. Orange, նարնջագույն, yellow, դեղին, blue, կապույտ, white, սպիտակ, brown, շագանակագույն, grey, մոխրագույն. Վարժություն 5. Look around and name the colors of the things you see. Նայեք ձեր շուրջը և անվանեք այն առարկաների գույները, որոնք տեսնում եք. Work in pairs according to the model. Աշխատեք զույգերով համապատասխան մոդելի. What is it? Ինչ է սա? It is a pen. Սա գրիչ է. What color is it? Ինչ գույնի է դա? It is blue. Կապույտ է. What is it? Ինչ է սա? It is a pencil. Սա մատիտ է. What color is it? Ինչ գույնի է սա? It is brown. Այն շագանակագույն է. Remember, հիշեք, clothes we wear are, հագուստները, որոնք մենք հագնում ենք. A hat, գլխարկ, a shirt, վերնաշապիկ, a tie, փողկապ, a jacket, ժակետ, shoes, կոշիկներ, socks, գուլպաներ, stockings, երկար գուլպաներ, a blouse, վերնաշապիկ, skirt, կիսաշրջազգեստ, trousers, տաբատ, a dress, շրջազգեստ, a coat, վերարկու. Վարժություն 6. Look at your friend and describe him according to the model. Նայեք ձեր ընկերոջը և նկարագրեք նրան համաձայն մոդելի. This is Mary. Սա Մերին է. She is tall. Նա բարձրահասակ է. She has black hair and blue eyes. Նա ունի սև մազեր և կապույտ աչքեր. She has a nice nose and small ears. Նա ունի գեղեցիկ քիթ և փոքրիկ ականջներ. She is wearing a red dress. Նա հագել է կարմիր շրջազգեստ. White stockings and black shoes. Սպիտակ երկար գուլպաներ և սև կոշիկներ. Վարժություն 7. Split into two groups. Բաժանվեք երկու խմբի. Choose one of your friends, describe him and let the other group guess who he is, according to the list of questions. Ընտրեք ձեր ընկերներին, նկարագրեք նրան, իսկ մյուս խմբի անդամները պետք է իմանան հարցերի միջոցով, թե ով է նա. Հարցերը տրված են ստորև. Is it a boy or a girl? Նա աղջիկ է, թե տղա. Is he tall or short? Բարձրահասակ է, թե կարճահասակ. What color is it hair? Ինչ գույնի են նրա մազերը? What color are his eyes? Ինչ գույնի են նրա աչքերը? Is he wearing a blouse or a jacket? Նա հագել է սվիտեր, թե ժակետ? Is he wearing a jacket or a shirt? Նա հագել է ժակետ, թե վերնաշապիկ? What color is his blouse, jacket, ինչ գույնի է նրա սվիտերը կամ ժակետը, what color is her skirt, ինչ գույնի է նրա կիսաշրջազգեստը, what color are his trousers, ինչ գույնի է նրա տաբատը, what color are his shoes, ինչ գույնի է նրա կոշիկները, we guess he, she is, մենք կարծում ենք, որ նա, հիշեք, Is he tall or short? Նա բարձրահասակ է, թե ցածրահասակ։